Դեկտեմբերի 9-ին կայացել է 23-րդ միջազգային երիտասարդ երաժիշտների հեռուստատեսային երաժշտական մրցույթի հանդիսավոր փակման արարողությունը։ Ֆինալիստները ելույթ են ունեցել Մոսկվայի ֆիլհարմոնիայի ակադեմիական սիմֆոնիկ նվագախմբի նվագակցությամբ։ Մրցանակները բաշխվել են հետևյալ կերպ. Դաշնամուր կատեգորիայում մրցանակի արժանացել նաև Վրաստանը ներկայացնող փոքրիկ դաշնակահարուհի Անահիտ Ստելմաշովան։ Նա արժանացել է արծաթե Շելկունչիկ մրցանակին։ Անահիտը ախալքալակից է 13-ամյա Անահիտը նախ հեշտությամբ անցավ նախընտրական առաջին և երկրորդ փուլերը, ապա հասավ եզրափակիչ փուլ Սլովակիայի և Չինաստանի մասնակիցների հետ միասին։ Մրցույթի ողջ ընթացքում Անահիտը կատարում էր դասականների բարդագույն դասական գործերը։ Բեմական հստակ կերպար Անահիտը զգում էր յուրաքանչյուր դաշնամուրային նոտան։ Ձեռքերը համարձակ և գեղեցիկ կերպով սահում էին ստեղնաշարի վրայով։ Փոքրիկ դաշնակահարուհին ապրում էր ամեն միակ ընթարթ այն բարդ երաժշտությամբ, որը նվագում էր։ Հիշեցնենք, որ մրցույթին մասնակցում էին 18 երկրներից 48 երիտասարդ երաժիշտներ։ Փարվանահեռուստատեսությունը շնորհավորում է փոքրիկ Անահիտին և ցանկանում նորանոր նվաճումներ և մեծ հաղթանակներ։